Առաջին ալիքի ուղիղ եթերում առավոտ լուսոն է և առաջիկա րոպեներին մենք խոսելու ենք մեր քաղաքում կառուցվող ամենայուրօրինակ նախագծերից մեկի մասին, որը կոչվում է Sunday Towers, և Sunday Towers-ի լանդշաֆտային դիզայնը վստահված է եվրոպական KCAP ընկերությանը, և այս օրերին Sunday Towers համալիրը հյուրընկալել է եվրոպական այս առաջատար լանդշաֆտային դիզայներական թիմին, և նրանք նաև մեր տաղավարում են այսօր ներկայացնելու այդ բոլոր լանդշաֆտային լուծումները։ Ես սիրով ներկայացնեմ մեր հյուրերին ու անցնենք արդեն մեր հարցազրույցին։ Մեր տաղավարում է KCAP-ի ուրբան դիզայներ և Sunday Towers նախագծի ղեկավար Անահիտ Հովհաննիսյանը, բարի լույս, և Փիթեր Թեուս, KCAP ասոցիացիայի գործընկեր և լանդշաֆտի ավագ ճարտարապետ, բարի լույս։ Շատ ուրախ ենք ձեզ մեր տաղավարում տեսնել։ Եվ օրը ձեզ հետ սկսել է։ Միանգամից անցնենք մեր հարցազրույցին, եթե դեմ չեք։ Անահիտ, ինչու եք ընտրեցիք աշխատել Sunday Towers նախագծի վրա և ինչն էր ձեզ համար ամենահետաքրքիրը այս համագործակցության ընթացքում։ Շատ ճիշտ նշեցիք, ընտրեցիք, որտեղ իսկապես KCAP նման ընկերությունները ընտրում են ինչ նախագծի վրա աշխատել եւ ում հետ աշխատել, եւ այս դեպքում շատ հետաքրքիր էր մեզ համար Sunday Towers նախագիծը, քանի որ իր չափանիշներով համապատասխանում էին նախագծերին, որոնց մենք ձգտում ենք։ Կայուն, բազմազան ճարտարապետությամբ բնակելի համալիր, շատ կարևոր որ առաջին հարկերն են բազմաֆունկցիոնալ եւ ամենակարևորը որ ինքը car free կոնցեպտ ունի, այսինքն բոլոր ավտոկանատեղերը լուծված են store gate-նյա, ինչը հնարավորություն է տալիս ամբողջ բակային տարածքը եւ շրջակա հասարակական տարածքներ տալ տրամադրել մարդկանց եւ ստեղծել առողջ միջավայր, կանաչ միջավայր, հարուստ կենսաբազմազանությամբ ու նաեւ ստեղծել տարբեր հետաքրքիր ֆունկցիոնալ գոտիներ, որոնք որ համայնք են ստեղծում, այսինքն community հասկացությունը, ու նաև երևի թե կարևոր է պատվիրատուի հանգամանքը, որ կառուցապատողը ունենա բարձր հավակնություններ, ամբիցիաներ, եւ այս դեպքում շատ բարձ էր, որ հենց սկզբից բարձ էր, որ կառուցապատողը պատրաստ է նորարարություններին եւ շատ հաճելի թմի հետ ենք աշխատել մեծ հաճույքով, բացաշխարհայցով, Հրաշալի է։ Պիտերին հարցնենք և վստահ եմ, որ դուք մեզ կօգնեք նաև թարգմանության հարցում։ Արդյոք Sunday Towers-ում կիրառվող լանդշաֆտային և մարդակենտրոն մոտեցումները եվրոպական քաղաքաշինության մեջ ընդունված ստանդարտ են, թե հետաքրքիր է Եվրոպայում սրանք ևս այս պահին զարգացող ուղղություն են հանդիսանում։ Are the landscape approaches and human-centric solutions that we use in Sunday Towers common accepted standard in Europe, or it's still a developing trend? Yeah, it's pretty common nowadays. Actually, in our office, we work with these type of projects every day. In EU in general, like the countries are obliged to hold back on biodiversity loss and natural ecosystem restoration, but not all countries in Europe are as advanced. I think in countries like the Netherlands and Germany and Denmark, it's very common actually to work with this nature-inclusive urban development. And in cities in Holland, it's recently became also a requirement to get a permit. So you have to do kind of nature-inclusive urban development in these cities. Եվ իսկապես Եվրոպան շատ լայն հասկացություն է, եվրոպական որոշ երկրներում այս մոտեցումները բնության ներառականությունը, էկոլոգիական արժեք բերելը դա նոր ուղղություն է եւ որոշ երկրներում, ինչպիսիք են օրինակ Նիդերլանդները, Դանիան, Գերմանիան, սա շատ կարևոր ուղիղ պահանջ է, կենսաբազմազանությունը, բոլոր կառուցապատումները ունենան էկոլոգիական արժեք եւ օրինակ Նիդերլանդներում կան նույնիսկ քաղաքներ, որտեղ քաղաքապետարանները ունեն շատ հստակ պահանջներ եւ չափորոշիչներ եւ ստիպում են կառուցապատողներին ունենալ շատ բարձր կենսաբազմազանություն, ներառել ֆլորան, ֆաունան եւ համապատասխանել չափանիշներին։ Հրաշալի, եվրոպական փորձը հայաստանյան միջավայրին հարմարացնելիս ինչ դժվարությունների եք հանդիպել եւ որ առանձնահատկություններով եք առասարակ հաշվի առել։ Երևի թե դժվարություններ չկան, ես կասեի կան մարտահրավերներ, որոնք մենք մեծ հաճույքով լուծում ենք, իսկ առանձնահատկություններից նշեմ, որ մեր բոլոր նախագծերում մենք ունենք նախագծեր շատ տարբեր երկրներում, մենք փորձում ենք ներառել եւ կիրառել շեշտը դնել տեղական, լոկալ
կենսաբազմազանության վրա եւ այս դեպքում Sunday Towers նախագծում մենք շեշտը դրել ենք հենց տեղական էկոլոգիական արժեք ունեցող ծառատեսակների, բուսատեսակների, թռչնատեսակների, միջատների գրավմանը, հա, որպեսզի ստեղծենք այդ իրական էկոսիստեման, ու նաև տեղական հայկական ավանդույթներն ենք հաշվի առել, օրինակ օգտագործել ենք շատ տիպիկ հայկական բակերին էլեմենտներ, ցայտաղբյուրներ, պուլպուլակ, որը որ փոքր էլեմենտ է, բայց իրականում սա շատ հատուկ է հայկական բակերին, շատ հաճելի է, շատ լավ որակ է բերում, նաև զրուցարաններ, որտեղ որ մարդիկ կարող են հավաքվել, մեր դեպքում արդեն հաշմանդամների համար մոտեցման տեղերով, որ հաշմանդամը սայլակով կամ մանկասայլակով կարող ես մոտենալ զրուցարանի սեղանին առանց ոչ մեկի օգնության ու նման շատ հայկական էլեմենտներից ոգեշնչված լուծումներ ենք տվել։ Նշեցիք, որ մարտահրավերներ կան, բայց որոնք որ լուծում ենք։ Հիմնականում որոնք են լինում այդ մարտահրավերները, որ Երևի թե ինչ-որ միասնական ինֆորմացիայի բացակայություն, օրինակ, որտեղ Նիդերլանդներում հստակ դու կարող ես գտնել միասնական համակարգից, որ այսինչ քաղաքի, այսինչ գոտում դու կարիք ունես նման ծառատեսակների, որոնք որ էկոլոգիական արժեք ունեն, կարիք ունես նման թռչնատեսակներ գրավես էկոսիստեմայի համար, էկոհամակարգի, իսկ այստեղ դու առանձին հետազոտություն ես կատարում, ինչը հետաքրքիր է։ Պիտերին հարցնենք այդ բնապահպանական եւ միջավայրային լուծումները, որոնք Sunday Towers-ում են կիրառվել։ Դրանցից որոնք կարելի էր ավելի լայնորեն, օրինակ Երևանում կիրառել եւ գուցե իսկապես ցանկալի կլիներ, որ մեր քաղաքում այդ լուծումները շատ լինեին։ What ecological and environmental approaches that we used in Sunday Towers project would be more desirable to be widely used in Yerevan? Yeah, I think in this special project we had the opportunity to have a lot of plants and a lot of trees because the area is car-free, which is great. So with this planting, of course, it looks beautiful throughout the year, but there's also the fact that these plants cool down the city a bit, and I think in our project we try to also make space for this nature. So we have spaces for bees, for butterflies, for birds, nesting, and kind of this breeding ground and this nesting capacity is very interesting in this urban context. And I think it's very relevant also for the context of Yerevan, and would be very nice to see it also in more areas in the city. Այո, շատ հետաքրքիր ուղղություն ենք մենք այստեղ որտեղել nature inclusivity, բնություն ներառականություն, դա նոր զարգացող ուղղություն է եւ որոշակի չափորոշիչներ ունի ու Երևանում երբ թե իրոք կարիք կա նման car free, ավտոմեքենաներից զուրկ թաղամասերի, որոնք հնարավորություն են տալիս հսկայական տարածք տալ կանաչ գոտիներին իրական էկոլոգիական արժեք ունեցող կենսաբազմազանությամբ ու ներգրավել տարբեր տեսակի ծառատեսակներ, բուսատեսակներ, որոնք որ ամբողջ տարվա ընթացքում են աշխատում, որոշները նաև ձմռանը, աշնանը տարբեր սեզոններին ու նաև ներգրավել ներառել հենց ֆաունայի, այսինքն թռչունների, միջատների համար նախատեսված բներ, թաքստոցներ եւ տեղեր, որոնք որ քաղաքում բացակայում են, եւ սրանք շատ կարեւոր են իրականում, էկոլոգիայի համար, օդի մաքրության համար, ջերմաստիճանը իջեցնելու համար, այս բոլոր լուծումները մենք կիրառել ենք Sunday Towers-ում ու ցանկալի կլիներ տեսնել նմանատիպ լուծումներ նաեւ այլ վայրերում Երևանում։ Անահիտ, իսկ ըստ ձեզ Երևանը քաղաքաշինական ինչ պոտենցիալ ունի, որը դեռ ամբողջությամբ չի օգտագործվում, եթե հատկապես մտածենք հենց լանդշաֆտային եւ հանրային միջավայրերի մասին։ Սա այս հարցի շուրջ կարելի է 2 ժամանոց հաղորդում անել, ճիշտն ասած, բայց երևի թե հակիրճ ասեմ, իրական էկոլոգիական արժեք ունեցող լանդշաֆտային ու հասարակական տարածքների պոտենցիալ ունի Երևանը, որտեղ շատ տեղերում կանաչ գոտիները ունեն ավելի էսթետիկ բնույթ, իսկ օրինակ Sunday Towers նախագծում մենք իրոք կենտրոնացանք հենց էկոլոգիական արժեքի վրա, եւ շատ տարբեր է էսթետիկ կանաչը եւ էկոլոգիական կանաչը, ու կարծում եմ հենց Sunday Towers նախագծի նման կառուցապատումների պոտենցիալ կա նաեւ, որտեղ հրաշալի օրինակելի նախագիծ է, թե ոնց կարելի է համադրել
կառուցապատումը եւ էկոլոգիական արժեք ունենալ ոչ միայն թաղամասի համար, այլև քաղաքի համար, ունենալով այդ կենսաբազմազանությունը եւ այլն։ Պիտերի կարծիքը այս հարցի շուրջ վստահ եմ եւս կարեւոր կլինի լսել։ What do you think? What like urban potential does Yerevan has in terms of landscape design and public spaces? Yeah, it's very interesting. There's a lot of things going on in the city, and I think there's a lot of potential for more of this type of projects where you make a green environment and it's car-free and walkable. So yeah, we see a lot of potential in this beautiful city to make it even more green and walkable. So we're happy to contribute. Yeah. Եվ Երևանում շատ հետաքրքիր ու տարբեր տեսակի տրանսֆորմացիաներ են տեղի ունենում ու էլի Պիտերը նշում է, որ նման նախագծերի լավ օրինակ են ծառայելու քաղաքի համար ու ցանկանար տեսնել ավելի քայլելի, ավելի կայուն, ավելի կենսաբազմազանությամբ լի նախագծեր, որտեղ որ իրոք արժեքը էկոլոգիական կարևորվում է։ Շնորհակալ ենք շատ Անահիտ, Պիտեր, մեզ հետ սկսելու համար առավոտը եւ Sunday Towers-ի այս կարևոր լանդշաֆտային լուծումները ներկայացնելու համար։ Thank you so much. Thank you. Ձեզ օրվա լավ շարունակություն, իսկ մենք շարժվում ենք։